ոչ մեկ չի կարող ասի, ես գիտեմ ոնց պետք է երկիրը փրկեմ հիմա, մենակ ես գիտեմ ոնց պետք է փրկեմ երկիրը հիմա, որ գիտես, ես ինչի միջով մա չես փրկում, ձեռը տալի քեզ ես վիճակը։ Աթոռը ինչի՞ տա պետք, եթե պետականությունը չկա, պետությունը չկա, երկիրը չկա, ո՞ւմ ես ծառայելու, թշնամուտ։ Էլի եմ ուղիղ ասում բոլորին, եթե դուք ունեք ձեր ներքին պայմանավորվածությունները և այս երկիրը, բիբլիական երկիրը կործանում եք, Աստծո առաջ եք անելու, թաքից դուրս չեք գալու ոչ մեկը։ Բայց երբ որ բերեցին հարթակ ու ասեցին, այս մարդիկ են առաջնորդները, սկսեց խնդիրը առաջանալ։ Առաջնորդը պետք է պայքարի մեջից ծնվի, առաջնորդը պետք է լինի իրական, ի՞նչ ես դու անում։ Ժողովուրդ, մի հատ լուրջ եմ ասում, խելքի եկեք, սա շատ նրբորեն թել եք թելում մեր երկիրը կործանողների, մի արեք սա, որտև սա բերելու է քաղաքացիական պատերազմի, սա պատրաստվելու է դրան, մի արեք սա,